Ai Jovurjan, e sa marva sezonă galum pes, ner să stac nu vrea alinum. Arten cani tari e amuzvelem, ore tante areve marcans vrea, în canal bareber az de tutsun ciunenum. U vorpes fetevang, vohper gutsun neritive, șatanuma. Ner ca e sfocte sa nu tum mați asneri vicea ca grusun șat dajane. Patcare astumec, veți smart. Vira vorneri masinel chosem. Ima uzumem hascanal. Es areve ir meci inci tarerea parunacum, vor tens mi-am camit azduma marcans vrea. Esa Hântrem, oră Țerecov, jamă tasnă ciorsnan scăsanii sahmanerum, jahelerii sirias nivan voștanu voșberuma, tigran meții pogotaium, kentron evnorc maraș varcacan șergeanerii, în tanur iravasuțean datarani harevanuțean, bahfuma, ceana pari tuliatrele hatvațum caianvați Hyundai. Վերջիննել, այդ հարվածի ուժգնությունից բախվում է Opel-ին։ Հիմա հարց. Ինչն էր պատճառը, որ այս սպիտակ դորջարի վարորդ 21-ամյա Էդգար Բաբակեխյանը մեքենաների ջարդ կազմակերպեց։ Իհարկե, նշված հարցի պատասխանը գտնելու համար պիտի նախաքնական մարմինը մի լավ ուսումնասիրություն աներ, որովհետև տարբեր վարկածներ կարող են լինել։ Սկսած այլ մեքենայի կողմից խոչընդոտից, վերջացրած ասենք վազանցի ժամանակ մանևրի տակ մնալուց, բայց իրավապաների բախտը բերեց ու նրանք շատ չեն տանջվի։ Ինչու, որովհետև վթարի պահը Նիվայի հետևից ընթացող մեքենայի տեսախցիկը արձանագրել է։ Տեսակ Ժողովուրդյան, թե ինչ վասմյորկա էր նկարում երիտասարդ վարորդը։ Թվում է, թե արևն է գլխին տվել, բայց դե ինքը ասում էր, թե տեխնիկական խնդիրների պատճառով չի կարողացել կառավարել մեքենան։ Ինչ ասեմ, նման է իրականությանը։ Էս էլ ձեր սիրած Նիվան, լավ է վարորդին եւ ուղևորին բան չէր պատահել։ Իսկ դա կարող էր տեղի ունենալ երկու պատճառով. մի կողմից արագությունը մեծ էր, մյուս կողմից Նիվան ուր, անվտանգության բարձիկները ուր։ Գնացեք ումում վառեք Ջայելներ ջան։ Հա, վերջում էլ չմոռանանք 1-1 մեքենան ստուգել։ Հիմա կասեք, Շամշան, իսկ քաղաքում այլ իրավապահ մնացել է, որ սաղ սենց միահամուռ հավաքվել են նույն վայրում։ Ճիշտ նկատեցիք, Ժողովուրդ ջան, քաղաքի ոստիկանապետով ու բարձրաստիճան այլ իրավապաներով բոլորը Տիգրան մեծի պողոտային եկել Երևան Սիթի հարևանությամբ, որտեղ ռոպերեր առաջ ավայրարի ճակատամարտը տեղի ունեցել։ Համենայն դեպս երկու հիվանդանոցի ծահազանգ են ստացել, որ հրազենային վնասվածքներով իրենց մոտ 32 և 38-ամյա վիրավորների են տեղափոխել։ Իրավիճակը մի քիչ խառն էր, չկարողացա ճշտել, բայց այս քանի օրը մի քիչ խախանդվեմ, անպայման կիմանամ։ Լավ, ինչևէ, տեղեկացա, որ երկու գրիպուրովկանները նախքան կրակել է իրար մի լավ տփել են, հայուանքներ հնչեցրել, ապա նրանցից մեկը հանել ու սկսել է Մակարովից կրակել, ինչպես արդեն նշեցի, երկու հոգու պատճառելով հրազենային վնասվածքներ, բայց դե ուր պիտի փախնեք, իրավապաները օպերատիվ տվյալներ են ստանում ու ռոպեներ անց ձերբակալում, ուշադրություն, 24-ից 53 տարեկան 7 հոգու, ընդ որում նրանցից մի մասը Երևանի բնակիչ էին, մի մասն էլ տարբեր մարզերից։ Ստավարյան նետքեր էլ կա։ Հերու է։ Երևի ստնստը կերը խմել են։ Ես եմ այդ լենտ բերեմ։ Եսա։ Ես իրանցնա։ Են որ ասմա հաց ուտել էլ չգիտեն։ Եսա։ Ես ջուրնել միացրեմ, որ հետքերը լվանան։ Այնան արունը վրեն։ Այդ են դուբիկին։ Պարզեցին նաև, որ ձերբակալվածները ավարյարի ճակատամարտի մասնակիցների ընդամենը մի մասն են։ Վստահ եմ, որ մնացածին բռնելը ընդամենը ժամանակի հարց է, բայց ինձ առավելապես հետաքրքրում է, թե ես ինչ դուխ ունեն, որ հասարակական վայրում ու պիկ ժամին հանում ու սկսում են կրակել։ Դրանց նմաններին պիտի բռնես ու, ինչպես ասվում էր հայտնի սերիալում, մնացածը պարզ է, Կարլեն Կարլենիչ։ Միակ դրական բանը այս պատմության մեջ, որ վիրավորների կյանքին վտանգ չի սպառնում։ Տենում ես, բոլոր ատրիբուտները կա։ Չալաղաճը, քաբաբը, խորովածը, դանակը, դուբինկեն, պարկուճը, պլանի ծառերը։ Վերջ,
Մինչև տեսանյութի ավարտը էլ դրական բան չկա, միայն ողբերգական ելքով պատահարներն են։ Այ մարդ, ինչի է այսքան դժվար, ինչի մարդիկ պարզ ճշմարտություններ չեն ըմբռնում, չեն հասկանում, որ կապ չունի, թե օրվա որ ժամն է, ճանապարհը պետք է հատել թույլատրելի հատվածով, կրկնում եմ, թույլատրելի, երդվում եմ, թե ասացիս մեջ բարդ բան կա, այս փաստորեն շատերի համար դպրոցի ճամփան երկար եղել, մայրաքաղաքի Ագաթանքեղոսի փողոցում կատարվածը աստվածի ապացույցն է։ Սենց բան ես չէի տեսը, հա։ Ես ոտն էլ փակվի են քան որ։ Հիմա կասեք, ես ինչ ա եղել Շամշան, կրկնակի վրայերթ ժողովուրդ ջան, ու այս հատվածում բազմաթիվ անգամ են վրայերթեր տեղի ունեցել, այդ թվում կրկնակի, այդ թվում մահվան, որոնց վերաբերյալ Սուրանկյունը հանգամանալիս նյութեր է հրապարակել, իսկ ահա ժամը 22:45-ի սահմաններում տղամարդ հետիոտը որոշել է մի քանի մետր ավելի չքայլել ու փորձը փորձանք ա դարձել, այս Սուզուկի նրան վրայերթի ենթարկել, ընդ որում հարվածն այնքան ուժգին ա եղել, որ վրայերթի ենթարկվածը շպրտվել ա հանդիպակաց երթևեկելի գոտի և ընկել այս BMW-ի դիմապակու վրա, ողջ մարմնով հայտնվելով ավտոմեքենայի սրահում։ Ինչ խոսք, պիտի խոստովանեմ, նման դեպք պրակտիկայիս ընթացքում ընդամենը մի քանի անգամ եմ տեսել։ Վրայերթի ենթարկվածը տեղում մահացել է, իսկ ինչ ա եղել BMW-ի ու Սուզուկիի վարորդների հետ, հատկապես առաջինի։ BMW-ի վարորդին շտաբողության բժիշկները տեղում առաջին բուժարկությունն են ցուցաբերել, ապա տեղափոխել հիվանդանոց, ասացին, որ վիճակը միջին ծանրության էր, Սուզուկիի վարորդն էլ չկար, հետո իմացա, որ նրան ևս հիվանդանոց են տեղափոխել, ու այս ամենը ընդամենը մի քանի մետր ավել չքայլելու հետևանքով։ Ժողովուրդ ջան, էլ ինչպես բացատրենք, որ չի կարելի ճանապարհը անցնել չթույլատրելի հատվածով, այն էլ ուշ ժամին։ Անցած տեսանյութում ասեցի, որ վերջին ժամանակահատվածում երասխը հեշտ լավ տեսանկյունից չեն քիշում։ Նկատի ունեմ սահմանային լարվածությունն ու այս ճանապարհին վթարների առատությունը, փաստորեն չէ սխալվում։ Երևան երաշ ճանապարհի 12-րդ կիլոմետրին ենք, որտեղ տեղի է ունեցել այն, ինչի մասին արդեն մի քանի թողարկում խոսում ենք։ Հիրավի, շատ վարորդների ուշադրությունն ու տեսողությունը կարծես թե արձակուրդ մեկնած լինեն ու չեն կարողանում ճանապարհին նկատել անգամ հսկայական բեռնատարը։ Դառել ենք դաժան վիճակագրյուր 5 հոգի ուղի, մեկը մահացել է, միզո 4 հոգի է մեռել։ Խոստված ջան։ Կիլոմետրն այն ինչ վրա կանացած, եթե 110-ի վրա կանացա, մի 140 գնացել է։ Բասենց էլ պիտի լիներ էլի, եթե վարորդը համարյա 120-ի տակ մխրշվի բեռնատարի մեջ, բայց ինչ սպասել, եթե ասեմ, որ դեպքը տեղի է ունեցել գիշերը ժամ 1-ի սահմաններում, կարծում եմ շատ բան հստակ կդառնա, օրինակ ես նկարահանելիս շարունակ մտածում էի, որ վարորդի աչքը կպած ա եղել, ու տենց մի քանի վարկած գլխովս պտտվեց, որոնք հիմնականում առնչվում էին գիշերային ժամերի վթարների պատճառներին։ Հիմա դրանցից որն է այս դեպքում գերակայողը եղել, նախաքնական մարմինը կպարզի։ Մենք անցնենք կատարվածի տխուր հետևանքներին ու վիճակագրությանը։ Գազն եք, չէ՞ բանան տղեք։ Էդի չիլն է, էսի տրոսը չի պահի, էսի թուլա։ Եվ ուրեմն, վթարի հետևանքով 33-ամյա վարորդ Երվանդին փրկարարները մի կերպ են դուրս բերել մեքենայից, շտաբոգրության բրիգադն էլ տեղափոխել է Արտաշատի բժշկական կենտրոն։ Ցավոք, հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին վարորդը գիտակցության չգալով շտաբոգրության մեքենայում մահացել է, ասացին, որ հիվանդանոց են տեղափոխվել նաև նրա ուղևորները՝ 27-ամյա Ղուկասը, 33-ամյա Զորիկը, 33-ամյա Գևորգն ու 32-ամյա Մերուժանը։ Հուսանք, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Սա է զգոնության բացակայության գինը։ Մնում է հավելել, որ մեքենան այնպես էր մխրշվել բեռնատարի մեջ, որ փրկարարները, ոստիկաններն ու քաղաքացիները երկար ժամանակ չեն կարողանում այն դուրս բերել բեռնատարի տակից, իսկ նախաքնական մարմինն էլ հուսով են կպարզի, թե արդյոք իրանական համարանիշներով բեռնատարը, որ կայանված է եղել ճանապարհի հատվածում, արդյոք պահպանել է անվտանգության կանոնները։ Սեղմած է, չէ՞։ Հա, լրիվ դստոց են, բակին էլ են հստակ։
Արևի վտանգավորության մասին հիշելու առիթա լինում հատկապես ինքնավթարների դեպքում, երբ փորձում ես հասկանալ, թե ինչն է ղեկավարել վարորդին, որ հարթ տարածությունում ինքը իր գլխին սարքել է։ Ներկայացվող երկու դեպքը հենց այդ ժանրից են, երկուսն էլ օրը ցերեկով, ինչը ավելի է խորացնում կասկածները։ Էլի մի ընդհանրություն կա երկու դեպքերի միջև, երկուսն էլ տեղի են ունեցել Գեղարքունիքի մարզում, Ահավասիկ, Մարտունի գետապ ճանապարհին, երբ ընթանում ես գավառի ուղությամբ կած ծովազարդ գյուղ, որտեղ հերթական այցս հեչ լավագույններից չէր։ Չէ, ժողովուրդ, էսի պետք է ցավը տան։ Ին կողմից չէ եկե։ Հա, Սևանի կողմ, հա դուրս եկե հանդիպակաց էլի։ Ինչպես տեսնում եք, Նիսան Տիդան չգիտես ոնց, չգիտես ինչի, ծովազարդում դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և կողաշրջված վիճակում հայտնվել ճամփեզրի փոսում։ Ախր, ճամփեն էլ մի առանձնապես արագություն բացելու ճանապարհ չի, ու եթե Նիսանի վարորդը դուրս է եկել հանդիպակաց, նշանակում է, որ չի կարողացել կառավարել մեքենան, իսկ մեքենան չեն կարողանում կառավարել հիմնականում արագության պատճառով։ Հավաքվածների հայտնած երկրորդ լուրը միանշանակ բոթ էր արդեն։ Իրանք գնում էին հարսանիքի, հա։ Իրանք էթում էին քավար հարսանիքի։ Գավար հարսանիքի։ Նոր բացված հարսանած ժամը։ Նոր հին ամեն դեպքում գնում էին հարսանիքի։ Պաստորեն, մարդը գնալուց է եղել ուրախության առիթի, այն էլ այսպիսի դաժան ու ողբերգական ավարտա ունեցել։ Կադրերից երևում է, որ վթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել է, երկու հոգի էլ տեղափոխվել էին գավառի բժշկական կենտրոն։ Պատմեցին նաև, որ տուժածներին մեքենայից դուրս բերելու համար փրկարարներն ու ստրտացավ քաղաքացիները օգտագործել են պարաններ և հատուկ տեխնիկա, ապա ավտոմեքենայի միջից դուրս են բերել կնոջդին։ Ավելին, պարզեցի, որ վարորդն ու ուղևորը կանայք են, մեկնաբանությունները կարծում եմ ավելորդ են։ Իսկ ժամը 14-ի սահմաններում ավտովթարի այս դեպքը տեղի ունեցավ Գեղարքունիքի մարզի Գագարին ավանի վարչական տարածքում, ու էլի ինքնավթարի, բայց այս անգամ չակերտավոր հեղինակը Opel Zafiran էր, որը նույնպես դուրս է եկել երթևեկելի գոտուց ու մոտ 20 մետր մի քանի պտույտ շրջվելով գլխի վայր հայտնվել դաշտում, ու հարցը, թե ինչն աստիպել Opel-ի վարորդին մեքենան գցել այս սենց օրը, էլի ավելորդ չի։ Երևի հասկացաք, որ թեև Գագարին ավանի տարածքում է, սակայն Երևան-Իջևան ճանապարհն է, որտեղ, ինչպես տեղյակ եք, վարորդները դժվար են դիմադրում գազ չտալու գայթակղությանը, բայց սա կարծես այդ դեպքերից չէ, ինչու համոզված չեմ ասում, որովհետև այն, ինչ հիմա կասեմ, ականատեսների վկայությունն է, ու դեռևս ճշգրտման ու հաստատման կարիք ունի, և ուրեմն ասում են, որ վթարի պատճառը եղել է մեկ այլ մեքենայի կողմից կոպիտ խախտում կատարելն ու Opel-ի համար վթարային իրավիճակ ստեղծելը, որից հետո տահակը դեպքի վայրից դիմել է փախուստի։ Համոզված եմ, որ խոչընդոտ ստեղծած ու ճողոպրած տապաստակը կարժանանա ոչ միայն երկնային, այլև երկրային դատաստանին, նրան հաստատ կգտնեն, իսկ սարսափելին դեռ առջևում էր, պատմում էին, թե վիրավորին օգնության են հասել քաղաքացիներն ու Սևանի փրկարարները, որ մացածի դին հայտնաբերվել էր մեքենայից դուրս, վերջում էլ ասեցին, թե Opel-ի վարորդն ու ուղևորը հայր ու որդի էին, մահացողը որդին էր, աստված իմ, ախր ինչի ես այդքան դաժան, ցավակցում եմ մահացածի ու վիրավորի հարազատներին, իսկ իրավապաներին մաղթում եմ արագ գտնել մեղավորին ու պատժել օրենքի ողջ խստությամբ։ Եվ վերջում էլի Երևան-Սևան ճանապարհ ու էլի ինքնավթար, ու էլի օրը ցերեկով, ու էլի զոհեր։ Անկեղծ ասած, առաջին տպավորությունս այն էր, որ Նիսանին օգնել են մխրճվել կամրջի բետոնե հենապատի մեջ, թե չէ դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող էր վարորդը օրը ցերեկով հսկայական ճանապարհը թողած այս վիճակում հայտնվել։ Այսինքն, չի կարելի բացառել, որ այս ինքնավթարը ևս արտաքին միջամտության հետևանք է, չնայած չեմ պնդի, առավել ևս, որ արդեն ասացի, զոհեր կան, պատճառներով թող նախաքնական մարմինը զբաղվի։
Համաձայնեք, որ սրտաճմլիկ տեսարանը նկարում ու մտածում էի, որ փափուկ խաղալիքի արկայությունը վկայում է մեքենայում երեխայի կամ երեխաների գտնվելու մասին։ Ցավոք չէ սխալվում։ Ու քիչ անց, երբ ստացանք նախաքնական վիճակագրությունը, կանխատեսումս ցավոք արդարացավ։ Պարզվեց, որ մեքենայում գտնվել է 4 հոգի։ Մեքենան վարել է 69-ամյա Հովանեսը, կողքը եղել է 43-ամյա Էդիտան, իսկ հետևի մասում գտնվել են 8-ամյա Կլարա Գն և 6-ամյա Դավիթ Գն։ Չեմ կարող պնդել, որ ընտանիքի անդամներ են, բայց ահա տեղի ունեցածի հետևանքների մասով ունենք ստույգ վիճակագրություն։ Արագ, արագ, շարժվի, արագ! 43-ամյա Էդիտան տեղում մահացել էր։ Վարորդ Հովանեսին ու 6 և 7 տարեկան երեխաներին տարել էին հիվանդանոց։ Ընդ որում չեմ կարող չառանձնացնել այդ պահին նշված վայրով անցնող 3 երիտասարդներին, ովքեր մեքենայից դուրս են բերել վիրավորներին, ապա ազանգել շտաբօգնություն, հետո էլ օգնել են պարեկներից մեկին, որպեսզի վիրավոր երեխաներից երկուսին իրենց անձնական ավտոմեքենաներով տեղափոխեն հիվանդանոց։ Նկարանումներից 3 ժամ անց Աբովյանի հիվանդանոցից տեղեկատվություն է ստացվել, որ վարորդ Հովանեսը վերակենդանացման բաժամունքում գիտակցության չգալով մահացել է, փաստորեն 2 զոհ, 2 վիրավոր, շուտապույտ ապաքինում երեխաներին ու զգոնության կոշտակ բոլոր վարորդներին։ Էշորը ծալած է, չես կարա։ Գիգ Շամշյան, Սուրանկյուն։